Listen to Celia Borghese. Այո, լսեք, լսում եք։ Այո։ Ուրեմն, ես ուզում եմ երկրորդել այդ միտքը քննադատական և արգոյթերի մոտ ելեգրված, ես գրել եմ վերլուծական հիմնություններ, որտեղ կարծում եմ, որ դա շատ կարևոր է, analytical skills, և դրան ավելացրել եմ մեկ քանի այլ կատեգորիաներ, կիրառելիություն, երեխան սովորում է մի բան, ինչպես է դա կիրառելի կյանքում, այլ ընդհանրային լուծումներ գտնել, սա շատ կարևոր է, ինչու եմ այս բոլորը ասում, 13 տարի հետո, ինչպես պարոն Ստեփանյանը նշեց, շատ տարբեր աշխարհում պիտի ապրենք, և կրթությունը պետք է կարողանա այլ շատ արագ փոփոխվող աշխարհին կարողանա մատակարարել աշխատուժ մարդիկ, քաղաքացիներ, որոնք ոչ թե միայն դիտակ են, այլ կարող են շատ արագ փոխել, որտեղ դուք հասկանում եք, որ ժամանակ է գալու, որ մարդիկ իրենց աշխատանքները կորցնելու են, որտեղ լինեն ռոբոտներ, համակարգիչներ, և մարդը նաև պետք է կարողանա շատ արագ այլընտրանքային լուծումներ տալ դիտելիքները կիրառելու այս նոր միջավայրում։ Ուրեմն, վերլուծական հիմնություն, կիրառելիություն, այլընտրանքային լուծումներ կրելու, ստեղծագործական հիմք, ոչ մի տեղ չեմ տեսնում, creativity, մենք երեխաներին արդեն պետք է չսովորեցնենք այս անգիրանելը, հետ դարձը պատմությունները պատմել, որտեղ իսկապես աշխարհը շատ է փոխվում, պետք է սովորեցնենք մտածել, մտածել, ստեղծագործել, համոզել, իսկ երկրորդ շատ կարևոր կետը, որ ես կարծում եմ, որ պետք է ներառվի, դա մարդու անհատի հոգեկան հավասարակշռությունն է, այդ ստրեսը, որ երեխաները այսօր ապրում են, և շատ ավելի ստրես